Արի լե, հմբո արի տեսնի մարկանի կա, պինեդի ճոյնես խաղցեցա։ Օֆ, օֆ։ Ինչ օյ։ Դե պիվեն։ Ա, պիվի։ Այդ հեչ։ Դե տենց ոնց որ պիվեկը տանում էի որ տայ, տենց ճանապարհին Բշտիկյանը տեսավ, բա էսի ինչ ոնց, ինչից հետո, ասեցի ռակից հետո, բայց իմը չի, Մարգարյանինն է։ Դու շատիկ լսե ինչ կպատմե, հետո։ Հա, հետո տենց ոնց որ գնացիք Մարգարյանենց յան, էն էլ գարաժի վրա ինչ որ գործ էր անում, բան։ Այդպես կանչեցինք, ասի կարի, էս եկավ, Բշտիկյանը հարցրեց սրան, ասեց, էս պիվեկը քոնն է։ Էսի բա պարոն, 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 ասի փոխ գնդապետ։ Այդե ինքը տեղը բերեց, Բշտիկյանն էլ իրեն շտապ տարավ։ Ազգն էլ ինձնից գոհ մնաց, ինչ վատ բան եմ արել որ։ Հակոբյանի քայլերն ես էլի անում։ Չէ, ինչ ես ասում, Արտյոմ ջան, ոնց թե Հակոբյանի քայլերից։ Ես ուղղակի գարեջուրը իրան հետ եմ վերադարձրել։ Հալա ինչի հենց դու վերցրիր կամ ինչի պես ձեռդ պահած տարար։ Բերել էի որ խմենք։ Ձեռս էլ տենց վերև պարզած էի տանում, որ տենց սառներ է տանտերո, ծոցս չէի տնի էդի։ Առանց էն այդքան բարձրացած սառա հիմա։ Բայց ինչ ես այդ հարցնում, կարող այ քեզ բողոքվել է ապե։ Վայ, գիտես Մարգարյանը իշխ է գժվի վերետ, կսե Համբարձումին պահանիկ էլ չեմ թողնի։ Լուրջ ես ասում։ Հա, բայց յանի դիկ լավ է, հա։ Բա շատ լավ, այ ցավը տանեմ։ Բա ի՞նչ է։ Այդ հեսա ցրտերը որ ընկան եկուց մյուս օրով հավես ունի բաղնիկ գնալ։ Որ կսեմ լավն է մեր վաշտը։ Արտյոմ, բայց դու ինչ բարի տղա ես, ապե։ Մենակ ինձ մի հատ հարց է այսքան վաղ տանջում։ Ասում եմ, սաղ մուսկուլով տղեկն են տենց բարի։ Հա, բարին բարի է, բայց դիկ չի նշանակի, որ պիտի արխեին եղնիս։ Չէ, բայց տենց բանով ասեց։ Դե դավայ, ախպերս, էլ գնա։ Հետո խոսանք։ Մինաս ջան, ապեր մի բան ասեմ էլի, կլինի մեկին կանչեմ շուտ ջղայնանամ վրեն, էլի կգնամ, էլի մեկ հատ տենց բան ու գործ չունեմ էլ որ։ Ում խոսքի։ Դե ասեք ինչ որ մեկին, հեսա տենամով ազատ։ Չէ, չէ, չէ։ Հասկացար, չէ՞ ինչի։ Հա, ասեցիր չէ։ Էդ ասածս մեր 2 ժամ իդետ կմնա։ 2 ժամ։ Հա։ Հաստատ, ինչի մասին է խոսքը։ Դե էլ գնա, ախպեր ջան, քանի բարի ծյոմը չի ջղայնացել։ Դավայ։